Շնորհակալություն պարոն Հայոցյան, հարգելի գործընկերներ, ներկաներ, թույլ տվեք նախ եւ առաջ բոլորի շնորհակալություն հայտնել կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության հրավերը ընդունելու եւ այսօր այստեղ գտնվելու համար։ Ինչպես պարոն Հայոցյանը նշեց, այսօր մենք պատրաստվում ենք ավելի հանրային խոսել այն մեծածավալ ծրագրի մասին, որը թերևս կառավարության այս պահի ամենախոշոր ծրագիրն է՝ բարձրագույն կրթության համակարգի բարեփոխման և ակադեմիական քաղաք ծրագրի մասին է խոսքը։ Իհարկե մենք կենտրոնացած ենք լինելու ներկայացնել ակադեմիական քաղաք ծրագրով իրականացված աշխատանքները և այդ իսկ պատճառով հրավիրել ենք, որպեսզի մեր գործընկերները գերմանական GMP ընկերությունից ներկայացնեն կատարվող աշխատանքի մանրամասները, բայց քանի որ ակադեմիական քաղաքի մասին խոսակցությունները միշտ զուգորդվում են նաև բովանդակության վերաբերյալ հարցադրումներով, ապա սկզբում պարոն Հայոցյանը նաև կանդրադառնա մի շարք հարցերի, որոնք այս ընթացքում մեր դիտարկումներով էլ ամենահաճախն են հնչում և որոնք թերևս կարիք կա պարզաբանելու, որպեսզի հետագա տեղեկատվությունը լինի իր համատեքստի մեջ։ Ինչու եմ սա ասում, որովհետև իրականում կարծում եմ կարևոր է ընդգծել, որ մենք խոսում ենք երկու խոշոր բաղադրիչների մասին։ Մեկը բովանդակային բարեփոխումն է, որը պետության զարգացման միջ 2030 թվականի պետական ծրագրով ամրագրված, ուրեմն բուհերի խոշորացման և գիտական ինստիտուտների հետ միավորման գործընթացի մասին է, և բնականաբար այս գործընթացը ունի իր տրամաբանությունը, իր կանոնները և իր ընթացքը, և սա իհարկե փոխկապված է ակադեմիական քաղաք ծրագրի հետ այն իմաստով, որ ակադեմիական քաղաքը լինելու է միջավայրը, որտեղ գործելու են այս բուհերն ու գիտահետազոտական կազմակերպությունները, բայց միևնույն ժամանակ այս երկու ծրագրերը ամեն մեկը իր տրամաբանության և կանոնների մեջ է։ Հետևաբար այս երկու բաղադրիչի առանձնացումը հատկապես կարևորում եմ, որ մենք մեր բովանդակային և հայեցակարգային քննարկումները և նաև ակադեմիական քաղաքի որպես միջավայրի քննարկումը կարողանանք պատկերացնել իբրև մի ամբողջություն։ Երկրորդը, ինչ կուզեմ ընդգծել, մեզ հաճախ ասում են, ինչու չեք սկսում քննարկումները կամ ինչու արդեն դուք քննարկել եք։ Կարծում եմ, այստեղ շատ հստակ մի թյուրըմբռնում կա, որտեղ իրականում քննարկումները նոր են սկսվում։ Այսինքն այն, ինչի մասին մենք հիմա խոսում ենք, հենց այս ամբողջ մեծ պրոցեսի քննարկումն է։ Եվ այդ իմաստով կարծում եմ, պիտի ավելի հաճախ հանդիպենք առաջիկայում, և մենք պլանավորում ենք, որ կունենանք հանդիպումներ նաև ամեն առանձին բուհում և գիտահետազոտական կազմակերպությունների հետ, որպեսզի նաև ավելի շատ ժամանակ ու հնարավորություն ունենանք միասին խոսելու այս կարևոր ծրագրի մասին և նաև պատասխանելու են բոլոր հարցադրումներին, որ կհնչեն։ Միաժամանակ ուզում եմ ձեզ բոլորիդ խրախուսել, որովհետև այստեղ ներկա բուհական և գիտական կազմակերպությունների հանրույթների ներկայացուցիչները ներառված են նաև մեր աշխատանքային խմբերում, որոնք որ հիմա քննարկում են ըստ մեր տարբեր ուղղությունների, ուրեմն հայեցակարգային առաջարկները։ Պիտի խրախուսեմ, որ աշխատանքային խմբերում ակտիվ մասնակցություն ունենաք, որ դա է իրականում մասնագիտական ու բովանդակային քննարկման տեղը։ Այդ տեղը ամենայն հարգանքով մամուլը չի, այդ տեղը մեդիան չի, մենք խոսում ենք շատ բազմաշերտ ու բարդ գործընթացներից, և որպեսի որոշումները որակյալ լինեն, հենց մասնագիտական քննարկումների կարիք ունենք, որպեսի արվեստի ոլորտի մարդիկ խոսեն արվեստի կրթությունից, տեխնոլոգիական ոլորտի կրթությունն ու հետազոտությունը քննարկեն հենց այդ ոլորտի մարդիկ, և սա արվի նաև մյուս բոլոր ուղղություններով, ինչն էլ միակ գրավականն է, որ այդ քննարկումների արդյունքներում մենք կունենանք հնարավորինս լավագույն որոշումները։ Իսկ որ այդ որոշումների կարիքը կա, ավելի քան ակնհայտ է։ 2006 թվականից մինչև հիմա մեր ուհական համակարգում ուսանողների թիվը կրճատվել է ավելի քան 32%-ով։
ավելի քան 32%-ով եւ սա ստեղծել է մի իրավիճակ, երբ որ մեր բուհերը օբյեկտիվ իրողություն եմ ասում, մեզնից յուրաքանչյուրին այս սենյակում նստած շատ լավ ծանոթ, մեծապես կախված լինելով ուսման վարձերից, որպես ֆինանսավորման հիմնական աղբյուր, փորձում են լուծումներ գտնել, որոնք շատ հաճախ լինում են կրթության որակի հաշվին, որովհետև եթե ստիպված ես պահել ուսանողներ ուհի գործառնության ապահովման անհրաժեշտ աղբյուրները ստանալու համար, պարզ է, որ այստեղ ստիպված ես լինում բուհում ունենալ նաև ուսանողներ, որոնք այլ պայմաններում գուցե չհասնեին ուսման այդ փուլին և այլ պայմաններում գուցե նաև այլ որոշումներ կայացվեին։ Հետևաբար մենք բոլորս, ես ընդամենը մի փոքր բերում, որպեսզի պարզ լինի և բոլորս ձևակերպենք այն խնդիրները, որ ունենք, որ բուհական համակարգի արմատավերանայումը այլ ընտրանք չունի։ Միաժամանակ կառավարությունը զուգահեռ սկսել է գիտական համակարգի շատ էական ֆինանսավորման ավելացում և մի շարք գործիքակազմեր է ներդրել, որով խրախուսում է ավելացնել նաև գիտաշխատողների թիվը, հետազոտությամբ զբաղվող մարդկանց թիվը, հատկապես նպաստելով երիտասարդ գիտնականների աճին։ Սա մի բան է, որ անհնար է անել առանց կրթության։ Եվ իրականում, երբ որ մենք խոսում ենք որակյալ բարձրագույն կրթության մասին, այդ բարձրագույն կրթությունը անպայմանորեն պիտի ունենա հետազոտությունը որպես իր բաղադրիչ։ Այս երկուսի փոխկապակցումը, այս երկուսի մի հովանոցի տակ գործելը, մի կողմից բերելու է գիտության ոլորտում երիտասարդ գիտնականների մշտական, այսպես ասենք, խողովակի առաջացման, այս սերնդափոխության ինստիտուցիոնալ մեխանիզմի գոյության, մյուս կողմից բարձրացնելու է բարձրագույն կրթության որակը և ինչն ամենակարևորն է, նաև այս սիներգիական մոտեցման ոլորտի ֆինանսավորման ծավալները կարող են լինել էապես ավելին և նաև շատ ավելի բարձր արդյունավետությամբ։ Երկար կարող ենք խոսել այս ամենի մասին, այդ բոլոր փաստարկները քննարկելու տեղը, ինչպես նշեցի, մեր մասնագիտական քննարկումներն են։ Ես բոլորիդ ևս մեկ անգամ ողջունում եմ, սա մեկն է մեր հետագայում պլանավորվող բազմաթիվ քննարկումներից, որ կունենանք միասին, և ուզում եմ հույս հայտնել, որ այդ ճանապարհը միասին ենք անցնելու ուհերի և գիտահետազոտական ինստիտուտների հետ, որտև ևս մեկ անգամ կրկնում եմ, սա կառավարության ծրագիրը չի կարող լինել, սա պետք է լինի մեր բոլորի ծրագիրը, որպեսզի ունենա հաջողություն։ Եվ այն, որ հաջողություն կունենա, հենց մի փոքր այսօր ավելի ոգևորում է նաև այն հանգամանքը, որ ըստ էության մենք էստեղ գալիս ենք, կարելի է ասել, ակադեմիական քաղաքից, որովհետև առավոտյան առիթ ունեցանք միասին երկաթուղային կայարանից, Սասունցի Դավթի, անցնել այն երկաթուղային գծով, որ այսօր էլ գործում է, և երկաթուղու միջոցով կիսել անցնել նաև ակադեմիական քաղաքի տարածքը, որը նախատեսված է, և որը նաև ցույց է տալիս, որ այն, ինչի մասին խոսում ենք, դրա ճանապարհները արդեն կան, մեզ մնում է աշխատել, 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 բայց այդ աշխատանքի արդյունքը արդեն իսկ պարզ է, որ պետք է լինի մեր բոլորիս պատկերացրած բարձրորակ գիտությունն ու կրթությունը առաջին հերթին մեր երկրի ու մեր երեխաների համար։ Շնորհակալություն։